If I lay down and I play dead and I stay dead, baby, you'll get sick of being the monster. Out of my head, under my bed, think you're something out of my nightmares. Sitting right there. Դա խելք ջան, ողջույն բոլորին, ուզեցի սկսել նոր վլոգը և ուզեցի ցույց տամ ես Էվելինի հատուկ ինքը կոչվում է nail therapy այս շարքը, ոնց հասկացել եմ, ժամանակին շատ շուտ եւ դեռ ուսանող էի, ես գնեցի իր կապույտ ֆլակոնով, այդ ժամանակ իմ եղունները շատ լավն էին, բայց ես ուզում էի ավելի լավը լինեն, ավելի լավ երկարեն, ու բոլորին ինքը օգնում էր, նույն իմ կուրսեցին, որ օգտագործում էր ահռելի դրական տեղաշարժքար, իսկ ինձ հակառակ էֆեկտ տվեց, փչացրեց եղունգներս։ Դրանից հետո ես իր հանդեպ մի քիչ բանով եմ տրամադրված, բայց այստեղ նոր կարդում էի, որ պետք է մաքրել իրանց իսկ ֆիրմայի մաքրող միջոցով։ Իդ ես այն ժամանակ սովորական ացետոնով էի մաքրում, միգուցե դա էր պատճառը, չգիտեմ։ Խորենին խնդրեմ, մի հատ խանութում նայի, կա թե չէ։ Ես առել եմ ապարանիտ, որ գնթունիկի մոտ մի հատ սուպերմարկետ, տնտեսական մարկետ էր, ատեղից ենք առել, մտածեցի մի հատ է փորձեմ, բայց կարմիրը վերցրեցի, սոս լյա խրուպկիխի լոմկիխ նակթի, կար ուրիշ գույները, ես վերցրեցի, ես որովհետև իմը հիմա այդ պրոբլեմի մեջ է, հա, այսպես ասած, տապակվում իմ եղունգները, եւ ներսում այս ֆլակոննա, մնում է գտնեմ այդ մաքրող միջոցը, առաջի օրը մի շերտ է սկսում, երկրորդ օրը վրայից երկրորդ շերտն է սկսում, երրորդ օրը ջնջում ես, եւ այդպես անում ես երկու շաբաթ, որից հետո մեկ ամիս դադար ես տալիս, փորձեմ տեսնեմ ամպեմոն ձեզ արդյունքի մասին կասեմ։ Երեխեք ջան, հիշում եք, որ ասեցի ծնունդից նվերը Խորենը Առավանաձորից, խոսքը այս Մալբերտինյոյի մասին է, որի մասին ես շատ լավուց եմ երազում, ուզում էի ունենալ, բայց ոչ մի կերպ, այսպես ասած, ձեռքը չէր գնում առնել, եւ ամուսնակս իմ ծնունդին նվիրեց Մալբերտ և կտավն էլ հետը մի անգամից, այս իմ ամենամեծ կտավնա, չգիտեմ իրա վրա ինչ եմ նկարելու, բայց վստահ եմ, որ մի սիրուն բան կստացվի արդյունքում, տակշտո նոր հավաքեց Խորենը, որտեղ խանութում քանդել բարակ այդպես տուփի մեջ էին դրել, որ մեքենայի մեջ տեղավորվի, հավաքեց ու ինքը լավ մեծ իսկական Մալբերտ է, ասեցի մի հատ էլ այս ռակուրսից նկարեմ, որ տեսնեք, ուրա, այնքան ուրախ եմ։ Ես այստեղ զբաղված էի ամանները լվալով, լվացի, այստեղ մրգել եմ լվացել, ձմերուկն եմ կտրատել, հու, այս մեծ կաթիլկայի մեջ եմ կտրատում, որ մի անգամից փակում դնում եմ սառնան, էլի հարմար լինում, հետո ինչ ուտելու ենք, առանձին մատուցվող ապսի վրա եմ դնում, այդպես, մի քիչ հետո սուսիկ ենք անում մեր տուն հյուր, միասին ժամանակ ենք անցկացնելու տակշտո, խաղճավենիք ունենք, միրգ ունենք, սուրճ ունենք, ամեն ինչ պատրաստ է, այստեղ մոշել ունենք ամանով, Մարինա չի մնացել, բայց մոշ կա, հիմա մոշն էլ կլվանամ, կդնեմ, մոշը երկար չի էլ կարելի պահել, տակը կարող է բորբոսնի թեպետ սառնարման, բայց տակով ովից լինում է տենց տակ, չտո ես էլ էսօր կյուրացնենք, վերջ դավս քնելա, բայց չեմ ուզում քնես, ասուսիկ ենք անկ արտնասեմ, որտեղ արդեն երեկոյա, որ հիմա քնեց գիշերը վերջ։ Ահա է մեր սեղանչիկը, իհարկե ձմերուկը դեռևս սառնարանում եմ դրել, հիշեցի նաև արտասիադիայի համար սառը ջուր դրեցի, դե մենք սառը ջուր չենք խմում, բայց արտասիադիան խմում է, դրա համար սուրճը իրան սառը ջուր դնենք էլ, երաստվարի մի կարող ուզի կամ ուղակի ջուր խմելու, որ լինի, սարսախցիկ եմ գցել, որ հասցնի սառը, ուզում եմ հիշեմ էլ ինչ ունենք հյուրասիրելու, բայց այս պահին բան չեմ հիշում, առայժը տայկը եմ պատումում, լավ ես եմ այդ քուջուջկան եմ գտես։ Երեխեք ջան, մենք դուրս ենք եկել, պիտի գնանք բանկ, հետո մանգալու, բայց հիշեցի, որ անձնագիրս ենք մոռացել, ասեմ ահ հետ ենք գնում անձնագիրի հետևից, բանին եմ էլի գործում եմ բանկում, հետո կգնանք որևէ այգի, ամ պասպետ ու վերցրեցինք, գնանք Երևան տոնավաճառ Արմեկոնում բանկ, հետո երևի մետրոյով կբարձրանանք դեպի Ռասիա, ուզում ենք գնանք Սունդուկյան այգի, այդ իմ Խորենի ընկերության ժամանակի այգին է, ով ինչում է, ով բռնել է ինչ, ով թմբլ է, արդեն կայարանում ենք, հարազատ դարձած կադր, կայարանում իր երկինքը յուրահատուկ սիրուն է լինում, եթե նկատել եք, որ գնաց կթվես են ջուրով ու լողաս, ծահավոր ցանկություն ունեմ ինչ որտեղ լողալու, բայց անհետևանք առողջության համար։ Արտաշես, դու արի ընդհատիկը բռնի։
bless. Am mai dat mătnum enc hovaran. Nu ninkă pot zemco. Mince vere hexan, Yerevan tonavachar, gnale khoenin hamozetsi gkhar karan, pndum el vor inz voch mi gkhar chis azum, chis azum, bats hima mi kich ink aveli ltsvel, a? Demkov. Ha, dandagatsrats. Nu khosko miatsin gkhar karan kiran, te ch areva harvuma, vor inch? Es shokin krakin. Yerevanan arants gkhar. Hla as bats irok, sazum, a Zhorjan. Erekhjan, menk metroyov ekank. Am atât Carrefour, Mikani, bam, vezi ce bar, vezi ce engenu, gândește că aici. Poți să încerci să găsești din nou spațiu. Da, vreau să engenu, te duc în aici, ce am găsit? Baca. Ce? Ce? Ari, gândește că aici. Ce? Gândați-vă. Poți să engenu, poți să anstele stava. Prosta am engenu, la pofi, nu-ți mănânc limite, uci caile. Tulica, tulica. Ești închere în harne, ce poți? Tu ești închere asta, mi-ești închere. Că starbe, bunain, le va scnele, care câștigă, tu ești închere ca să nu. Și mai legat, vezi, ne stai în asta, mi-e boroc, mi-e la turem, anta ինչ ես դժգոհ այդ քան տղես։ Իսկ դու դժգոհ ես, թե գոհ ես։ Գոհ եմ։ Ամա, ամա։ Դա։ Ատամ կան ես քոնդրեցի։ Հա։ Ոսկու շուկայի մոտ ենք, շուկայի։ Շուկայի մոտ ենք, ստեղ դիմացը չինար սուպերմարկետ են բաց, այն վաղ չկար։ Մենք էլ Carrefour մտանք Սաղարտեից առաջ։ Մենք նոր հասնում ենք Սունդուկյան։ Սա զանգերացուցի կես տեսնի միգուցե իրենք է գան մեզ միանան։ Մենք երեխեքի հետ։ Երեխեք ջան, ես ու խորենը բաժանվեցինք ֆիզիկապես։ Ասմա գրամ մի հատ տնտեսական խանութ։ Ասի չէ ինձ Դավի հետ, մենակ չթողես, թե ես երկուսի հետ չեմ կար։ Ինքս իմա դեմը դիտ խանութն է, ման կա դեմ։ Ասի Դավին տանում ես գնա, չէ՞, ես չեմ համաձայնվում։ Ինքը Դավի հետ գնաց հետո տնտեսական։ Ես էլ Արտաշեսի հետ գնում եմ այգի, թող հետո գա միանամ ես։ Նյարդերում եմ ես հետ, քանայ ժողորջա։ Դավը կատաղատ, ես խորիքներ հանգիս տարեղ տուրանուղ, ասենք ես հարագ եմ անում։ Ինքը որ մտնեմ 20 րոպե մինիմում։ Այդ էլ լավագույն դեպքում կես ժամ կարա տևի։ Ես այդքան սպասող չեմ դրսում, իսկ Դավենց հետ խանութ մտնելը բավջե ուրիշ պատմություն է։ Ջանք, ով ամա մայսերը։ Ես։ Երեխեք ջան, տունելի մեջ ենք։ Հենա, ես ու պապան որ նոր էինք հանդիպում, Արտաշես։ Շատ շատ էինք գալիս ես այգի, որ նոր էինք ծանոթացել, դեռ չէինք ամուսնացել, այստեղ հանդիպում էինք, որ վիդեոներ էինք նկարում, կինոներ էինք նկարում, փոքրի կլիպներ, մեր համար սիրողական։ Ես տրելերա, ես ու ինչա, մեջ ու մարդ չէ կարող ապրում, բալես։ Չնա չեմ կարծում, ոչ ապակի կա, ոչ է։ Մի հատ դիտ բան բերենք, գցեինք Օլիմպիկ ինչով անենք։ Բանայս ճակակոտի զաբոսն այնի, վագոն մի տողո։ Չէ, վագոն չի։ Բանի պես է, դոմիկի պես է։ Ստեղ մարդաշատ է։ Հա, կարող է։ Ինա, Պոլիս, ինա։ Ահա։ Բարի ուղիղ գնանք։ Մանաս կնի դիպիս պապուկի։ Նիպրիվիչնա։ Դա։ Էսա պապան կգա մի անհանգստացի։ Պապուլիկը։ Ոկայսն լիջ բուտ։ Դա բուտ։ Լիջ տա։ Լախո։ Նա։ Անդեղ աշկիս ատրակցիոններ կան։ Գալայո բյո ատրակցիոն։ Հետո գնանք տեսնենք կան ատրակցիոններ այս մասում։ Ոնց որ ենքում ինչ-որ մի բան բերել են։ Չգիտեմ, այստեղ էլ ինչ-որ սենց փակ, չգիտեմ ինչ է, սարքե պլանետարիում, չգիտեմ այդ ինչա։ Հետարքի բանա, գիտեք, կարող ես կուզես պլանետարիում գնաս։ Չգիտեմ ինչա, դե բայց պլանետաների հետ կապված մի բան է։ Բասի մի հատ գնանք են ջրի մոտ։ Ոչինչ։ Մաման էլ շների չի վախում, բալես։ Որոշել եմ էլ չվախենամ։ Հա, այսա պապային կա։
Ինչ ենք արել այստեղ։ Սա խառը խշտիկ է, որտեղ ջրերը որոնք խմել ենք, շշերը նույնպես այստեղ են։ Ահա։ Տուկ ենք վերցրել, խորենա կրուասանները իրան վերցրել կերավ։ Այստեղ է բան է, այդ սկիտոս երեխեքին։ Խարտոց, խորեն ուզում ենք ինչ-որ կինո նկարի, որտեղ ես խաղամ, այնտեղ ինչ-որ խարտոց է պետք, դրա համար ենք վերցրել։ Մի խոսքով Ադիբուդի է դավը վերցրել իրան։ Այսպես բան է։ Այս անգամ խորենենք շուտ եկան բավականին։ Խոր, ես ինչա, կարող ա դու հասկանաս այդ պլանետարում։ Ան, հեսա քոնը, քո սկիտել սիկը։ Ռոզվինա վեց։ Բացը։ Տենց ինչ որ բաներ այն։ Էս սիկը երկինքա ինչա։ Սկիտով։ Հա, չեն թողում քեզ լսեմ, խորը սկում է շեֆ։ Ինչ որ տենց ոչ որ երկինքա աստղը։ Հա։ Լավ խանութ էր, խոր, թե բան չկար։ Հա։ Երեխեք ջան, հետևորդներիս հանդիպեցի։ Նկարվեցինք ու որոշեցինք այս այգուց գնալ են մյուս։ Խոր են նորաբաց այգին ենք, չէ՞ գնում որտեղ։ Հա, որտեղ ստեղ շատ հաֆիկներ կան։ Ճիշտ է, որոշել եմ չվախենալ, բայց քան որ իրանք վազում էին, կծոտում էին իրար ու ձայներ էին հանում, ասես գալիս էին։ Այդ հələ չեմ հաղթահարել։ Կարո՞ղ է, տեսնենք։ Հələ այդքան չեմ հաղթահարել, իվախս, բայց ակտիվ աշխատում եմ այդ ուղությամբ, որ քիչ-քիչ դրսեն ծանհնար ապրել։ Դե չէ, կարաս քեզ ջրես։ Գնանք, ասմա ջրոցու այգի կարան գնանք։ Եկել ենք։ Այս այգու ծառը բավականին դանդաղ են աճում, գիտեք, մի րոպե արևս պիստալե չենք վերցրել։ Պտի որ արդեն չի թողում խոսամ։ Վայ։ Այսքան որ ավելի արագ աճեն ծառերը այս այգու, բայց չի ասի որ տենց արագ են աճում։ Որ մի քիչ աճեն, արդեն ավելի հով կլինի այգու, քան հիմա է։ Սիրուն ա մեր քաղաքը շատ։ Շատ։ Այո։ Եկանք այգի։ Ուրա։ Մամա։ Տանը։ Նկար մուս անգամ ծեղանք մուս անգամ։ Ուզի վստահնա ջուրը չեն գուջեն կուսեն։ Հա։ Ուրիշներին չէ, որտեվ ուրիշներին ջրել կարելի է մենակ ջրոցու օրը։ Մնացած օրը չէ, ջրոցին անցա վերեք էր։ Մարտանի չի ասնա։ Մենք արդեն այգում ենք, մարդաշատություն։ Ասում եմ, ասում դաժե աղբակ խերն են կոկիկ, սիրուն, մաքուր, նստարաններն էլ չասեմ։ Սիրուն։ Երկու աղբեր վայրկների մեջ են։ Սկիտոսը կերան, անցան տալիս եմ։ Համովա։ Անցան հաջորդ սննդատեսակին, Դավի ասած պոկորն։ Հա։ Ուզում ես բարձանա, ջուրեսա բարձանա, լա, Դավի ջան։ Կյանք շատ առաջ չգնաս, չընկնես, հա, սղլիկ են քարերը։ Այդտեղ կանգնի, քեզ այդ ջուրը կբարձանա ձեր վրա։ Կծողվի։ Պատրաստ եք։ Կանգնի, հեսա կբարձանա, դու մի գնա մոտիկ։ Կընկնես։ Մեջը գնաս։ Հեսա բարձանում ես, սպասի։ Արտաշեսը պայմաններ ա դրում, ասում եմ մամա, ես ուզում եմ KFC, հավի չկծու թևիկներ, է, ոտիկներ։ Այս դավը, որ պամպերսով ա, չի կարում էլ տակ անի երեխեք, ազդվում ա, որ տակն ա անում, սովորել ա արդեն։ Պտի քիչ-քիչ էլ դրսում էլ չհակցեմ, ուղղակի դեռ ռիսկ չեմ անում։ Գնացինք, Արտաշես, հիմա ինչ ես ասում, ուր են գնում։ KFC։ Չէ։ Հապեցի, հի-հի-հի-հի, կգնանք, լավ։ Դավ, եկավ մտավ գազոնների մեջ, գնացինք, ստեղ չի կարելի մտնել։ Արի, փախանք, գնում ենք KFC, գնում ենք KFC։ Մի հատ պապիկ ա բռնացել, մի քանի հատ գիրք ա վաճառում, ինչ-որ լարա խաղաց ա եղել ոնց հասկացա ժամանակին, ու ինքը ինչ-որ գիրք ա գրել, մա հեղինակից գիրքը գնեք, ես Պուջի բրոշուր ա է, 2000 դրամ։ Ենք որ բան չունեմ ասելու, բայց դու գիտակցում ես, որ այդ մնաց են կակա վրան մի քիչ։ Բայց դե խորենը այնտեղ մնաց, առնում է։
Pastoren Ghinei ցածրել եք 1000 է դարձրել։ Որտեւ իրական այսքան sense այս բարակության այսքան բրոշուրա։ 1000-ը վերցրել եք խորիկը։ Ցանկ է սամակատներ ենք շու։ Նատեք եք։ Դավի ասած սամակ։ Վարցանում ենք դեպի հրաֆարակ։ Իրականում քանի անգամ ուզում եի արդեն գնալ տուն, բայց Արտաշեսս չտնաստայվի այդ Նիկոջից երախուն կոտրան ջան։ Մեքենցի են գնալ։ Դե հա բալի, թե ուզում ես։ Քան շատ եմ ուզում։ Շատ ես ուզում։ Հա, դեպի արդ։ Քամիա բարձացի։ Ջանը։ Լավ, գնանք։ Ալարում եմ հաստամուն։ Որիկա ասման դուր է Դավիթ դուրից դու գնա։ Գիտի որի մոտ ավելի իրան բանապան չարաճի։ Մեզ դու գնա։ Կյանքս կերա։ Մտանք թատրոն, որ տոմսը առնենք Լալա Մնացականյանի կատարմամբ, իմ զորքանջը ներկայացում կա։ Տոմսարկղը փակ էր, ասես վաղը կարակ։ Հիմա օնլայն կփորձեմ տեսնեմ կարամ բացվի՞ն։ Ամենուրեք գերաշտություն ապ կենթանի։ Ու հիմնականում օտարերկրացիներ են նվագում։ Ավ լաս, արդեն մութը ընկնում է։ Պատվերի ենք սպասում, դա ավստեղ քանդակում է անում տարբերսում, Արտաշեսն է մտնում է կարիշ։ Հեսա պապան կգա, հա դա։ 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 I love you. Երեխեք, մեր պատվերը հասավ, խորեն է սկզբում չէր ուզեր, բայց հետո փոշմանեց ու հիմա էլ իր համար է գնացել պատվիրելու։ Եկա։ Հա մովա, դա Արտաշեսն է։ Սոկ։ Սոկ չէ, ջուրը մեկ, օքեյ, սոկը թափելու ձեր շորերին լաքը մնա։ Ուջուլիկ։ Պանի սոուսի մեջ հաթաթախում ուտում։